Ովոնց դուրս եկել են սերկմտի, հողմտի։ Դեք մտնի գավելիվա, ավելի ուրիշ ճանապարներ կան, էլի կան ճանապարներ։ Բավոյի ձևով դուք է դեմքնեք է գնում ինչ պտի անեք, բեք ինչ անեք, ասեք։ Ինչ պտնե, ձենքուտրի դու։ Բայց Արարատյան դաշտի արտիզան ավազանը դուք նստելու եք լինել։ Կտա ժամանակը։ Հա՞։ Բայց դրանք ջարդի ապտոս։ Որտե՞ղ պատես բանկ է։ Ինչ եք ես յուղը արժիտ են։ Չեք ավիրել։ Ես մահաց վերաբերում եք։ Ես որևիցե բան։ Մարդបាន վախտից վատ բայց։ Միչ ջերուկ այնի վատը։ Չեմ ես։ Արգելիս։ Ես ես չեմ պատասխանի։ Դա արդյոք ընթարկեի սիրովա։ Չեմ պատասխանի։